Ein ամբողջ համակարգը, որ սպանեց Արթուրին եւ ոչ միայն Արթուրին։ Այսինքն, որի ձեռագրով սպանվեց Արթուրը։ Ամբողջ արդարադատության, իրավապահ մարմինների ոլորտը անխուսափելիորեն պիտի պատասխանան։ Ես հասկանում եմ, որ հիմա մեր երկրում այդ իրավիճակը չի, որ նրանք պատասխանատվության կանչվեն կամ նրանց հրաման տվողները, բայց վստահ եմ, որ շատ շուտով այդ ժամանակները կգան Հայաստանում, և բոլոր դաժանությամբ ապրող ոչրագործները, մարդու նկատմամբ դաժանություն ցուցաբերող պետական կառույցները, պետական կառույցների ներկայացուցիչներ իրենց դատաստան անպայման կտեսնեն։ Գիտեք, անմարդկայնության, դաժանության, բարբարոսության ֆանտաստիկ օրինակ էր սա։ Իհարկե, նախադեպ եղել էր Սողոմոն Քոչարյանի դեպքում, այն ժամանակ նույնիսկ իր աղջկան հասցրին ինքնասպանության անելանելի վիճակից, այդ աղջիկ այդ երեխան ինքնասպան եղավ։ Հիմա նույն ձեռագիրը, նույն, ինչ ասեմ, Օսմանյան ասեմ, Ստալինյան ասեմ, նույն ձեռագիրը, ոչ մի բան չի փոխվել, և երբ որ մենք քննադատում ենք, ասենք, Ադրբեջանի բանդերում տեղի ունեցողը, մարդու իրավունքների ոտնահարումը, մարդու տարական իրավունքների խախտումները, եկեք նախ ինքներս մեզ նայենք, տեսնենք, թե մեզ մոտ ինչ է կատարվում։ Ինչ մտավախություններ ունեն իշխանությունները Արթուր Սարգսյանի քաղաքացուց, որը նույնիսկ սասնաթղերի գործողություններին չէր մասնակցում այդ ամենահավերժ տարածքում։ Ես կարծում եմ Արթուրի տեսակը այնքան բացառիկ տեսակ էր և այնքան տարբեր էր իրենց պատկերացրած տեսակից, այնքան արտառոց էր, այնքան լուսավոր էր, այնքան պայծառ էր, այնքան մարդկային էր։ Դա հեշտ չի, գիտեք, դահիճների կողմից, որևէ դահչի կողմից այդ մարդասիրությունը և մարդկային լուսավոր կերպարը չի մարսվում պարզապես, պարզապես չի մարսվում, ինչ վտանք պիտի, բայց ամեն դեպքում այդ սպանելով չվերջացավ Արթուր Հացբերողը, չվերջացավ։ Մեր հասարակության անելիքները անհանդուրժող լինեն դաժանության։